Հավաքային քննչական կոմիտեի անդեր, որը ինչպես էս վերջին գործողություններից փաստվեց, փաստորեն քաղաքական պաշտոններ է կատարում, երկակի ստանդարտներով է առաջնորդվում, որքան հասկացանք, երկու շաբաթ առաջ ուղղակի բանսարկություն տեղի ունեցավ Վահագն Չախալյանի հանդեպ, ինչ-որ Սադրիչ էին ուղարկել, ով Սադրեց և բերմայի ենթարկեցին Վահագն Չախալյանին։ Սադրիչը մինչ օրս ազատության մեջ է, նրա հանդեպ որևէ գործ հարուցված չէ։ Թեև ամեն ինչ ակնհայտ էր, որ նա ուղարկված է իշխանական շրջանակների կողմից, ինքը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ, բայց մինչ օրս նա հանդեպ որևէ քայլ արված չէ։ Իսկ Վահագն Չախալյանին մի փոքր խուլիգանություն, բայց այնտեղ որևէ խուլիգանության դրվակ չկար։ Քաղաքական պատվերը, որովհետև ինչպես կհիշեք, երկու տարի առաջ ազգային ժողովի նախագահն էր, չէ՞, ժամանակ, ով գլխով ուղղակի կոտրեց քաղաքացու դեմքը և նրա հանդեպ որևէ պատիժ, որևէ քրեական գործ չհարուցվեց։ Այսպիսով ոչ քաղաքական հետապնդումներին, իսկ ինչ է համարել ուղարկված Սադրիչը, ինչ էր պատճառը, ինչ էր պետք բերման ենթարկել Վահագն Չախալյանին։ Ընդամենը մեկ բանի համար, Վահագն Չախալյանը այլ քաղաքական կարծիքներ ուներ։ Հիշեցնեմ ձեզ, որ այլակարգությունը հանցագործություն չէ։ Ոչ երկակի ստանդարտների։ Իհարկե սա էլ կանցնի, գալու են նորերը, ավելի հզորները և բոլոր տեսակի հանցագործությունները, բոլոր տեսակի խտրականությունները գրավում են և պատժի են ենթարկվելու, այդ ամեն ինչը հաշվի առնվելու, սա չկասկացեք որևէ կերպ, այո, և այդ օրը մոտ է։ Ես գործերը չարժիցիտ էլ, իր ասասները չարժիցիտ էլ։ Մինաշում։ Ես ի խանի վրից մենք։ Նա ուզում ես ես սպահեմ։ Ես համին։ Կամ հասավարկական նախաձեռնությունը պահանջում է։ Անապար դադարեցնել Վահագն Չախալյանի նկատմամբ իրականացվող քաղաքական հետապնդումը, բացառել քաղաքական շահառուներով քրեական վարույթների նախաձեռնումը, քրեական վարույթ նախաձեռնել և հանրային քրեական հետապնդում հարուցել քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ Սադրիչ Վալերի Մանուչարյանի դեմ։ Այլակարգությունը հանցագործություն չէ։ Մարդ եթե իր կարծիքով համամիտ չէ հիշող քաղաքական ուժին, նա չպետք է երկարծի քրեական հետապնդման տնային կալանքի և այդ կարգի պաշտպանիչ գործողությունների։ Ոչ քաղաքական հետապնդումների, ոչ երկակի ստանդարտների, այլակարգությունը հանցագործություն չէ, կամ համախմբում հաղթանակ, կամ
Ընկերներ, փաստորեն քննչական կոմիտե, այստեղ հավաքված են քննիչներ, այո, ու վստահված է մեր օրենքը իրացնելու, օրենքը դա բարձրագույն, հա, ասենց ասած բանա պետությունում, օրենքը իրացնելու գործառույթը։ Փաստորեն ինչ են անում, կողմնակի ըստ ցանկության պատվերներ են կատարվում։ Վալերի Մանուչարյանը, ով սադրիչ է, եկավ սադրեց տեղում, այսօր ազատության մեջ է, իսկ մեր ընկերը այսօր կարանքի մեջ է։ Ամուս! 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 Օրենքի առջև բոլորն են հավասար։ Ինչ է նշանակում, ասենք ազգային ժողովի ղեկավարը կոտրում է քաղաքացու քիթը, քում է քաղաքացու վրա եւ որևէ պատասխանատվություն չի ենթարկվում։ Ամոթ! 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 Ավսելիք ունես։ Որոցի, ինչ ասաց։ Ես ուշ։ Սրատ պանպես կսկանց։ Հա։ Այդյան։ Ուզես։ Ուզես։ Ավսելիք ունես։ Ինչ ասի ամեն ինչ ասվածա։ Ոչ քաղաքական հետապնդումների, ոչ քաղաքական հետապնդումների, ոչ քաղաքական հետապնդումների, ոչ երկակի ստանդարտների, ոչ երկակի ստանդարտների, ոչ երկակի ստանդարտների։ Ազատություն Ղազախանյանի, ազատություն Վահագն Չախարյանին, ազատություն Վահագն Չախարյանին, ներջուր մաշկի ինձ մի հատ էլ կարծա, ինչ որ կար։ Ես կսովեմ։ Կապ հասարակական նախաձեռնությունը պահանջում է անհապաղ դադարեցնել Վահագն Չախարյանի նկատմամբ իրականացվող քաղաքական հետապնդումը, բացառել քաղաքական շահառուներով քրեական առիթների նախաձեռնումը, քրեական առիթ նախաձեռնել և հանրային քրեական հետապնդում առիթներ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ապահով Սադրիչ Վալերի Մանուչարյանի դեմ կապ համախմբում ախտանակ, կապ համախմբում ախտանակ, կապ համախմբում ախտանակ։ Արտահայտությունը ընտրողաբար չի լինում։ Օրենքը բոլորի։ Ինչա։ Օրենքը բոլորի։ Ոչ երկակի ստանդարտների։ Օրենքը բոլորի համար է։ Երկակի ստանդարտների։ Ոչ երկակի ստանդարտների։ Ոչ երկակի ստանդարտների։ Ազատություն Վահագն Չախարյանին։ Ազատություն Վահագն Չախարյանին։ Ազատություն Վահագն Չախարյանին։
Ինչ կարելի է ինչ կան։ Մենք այս միջերը Արվեց բանան էր սենց։ Ուպան։ Հե, զվա, դու պասես, ես կպահեմ։ Այն ջեն դել կարած, հա։ Իչում։ Պահանջում ենք անհատապ Պերշալ անհիմն ու շինձու գործում քաղաքական գործիչների հետապնդել հարատավոր սովորույթի։ Կամ համախմբում հարկանակ։ Կամ համախմբում հարկանակ։ Կամ համախմբում հարկանակ։ Ամոթ, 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 Basarku! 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 Satana? Basarku Satana. Եականում երկրում որևից է օրգան չի աշխատում, ոչ մարդու իրավունքների պաշտպանը, որևից է ոչ քնչական ես ամեն ինչ, ովքեր օրենքի պահապաններ պտիրնեն, ոչ դատարանները, բոլորը մի կետի սկլավարվող, բոլորը դեր հենց այդ տալի պատեպած սենց մարդուն դրդում են, որ ինչ-որ մարդուն դրդում են, որ ինչ-որ սահմաններից դուրս գա։ Ժամանակին էլի բաներն ու վերջի տարբերակ մարդու իրավունքների պաշտպանների դիմում ինչ-որ գործին ընթացք էր տալ, այսօր բացակա են, բոլորը բացակա են իրանց գործից։ Անգամ երևի իրանց գործառույթը չգիտեմ, որն է իրանց գործառույթը։ Չէ, դե հա, բայց իրանք ասում ոչ մեկ չի չեղարկե մարդ լինելը։ Տեսեք, ոչ մեկ չի չեղարկե մարդ լինելը, ասենք թե իրանց հովանավորում են, լավ, ամենագերագույն գլխավորը մարդ չի, բայց ստորին օղակներում չկան մարդիկ, ովքեր որ հրաժարվեն ապօրինի հրամաններ կատարելուց, ովքեր որ մենք բոլորս էլ պատվի զգացում ունենան, որովհետև բոլոր ուժային կառույցները կամ ցանկացած երկու կառույցների ղեկավարները այսօր կամ քաղաքականներ ենթակա, հա, ենթականեր են, դրա հետ կապված է իրենք կատարում են քաղաքական պատերը, ինչ որ ինձերի Վալերի Մանուչարյանի հետ կապված, որտեղ այս հոլովակում բաց երևում է, որ ինքը գալիս է ուղակի սադրան կատարելու համար, իսկ Բաղագն Չախալյանին ուղակի դե ձեռը կատարելն անհիմն, այնուհետև ոչ մի բանի համար։ Վալերի Մանուչարյանը հայտի սադրիչ է, ինքը մինչ այդ էլ էր իհարկե տարբեր դրվակներով աչքի ընկել, բայց մինչ օրս իհարկե ձեռնով է։ Իհարկե իշխանությունները, եթե իշխանությունները հավես չեն եւ այդ մարդիկ պատասխան են տալու, եթե իհարկե չասեն ամբողջության պատելության խոսքը, կապված թե ներկայացումը ակցիաների թե մեր հետ կապված թե վարկածախազանի հետ կապված տարբեր sense տարբեր եկաներով ուտում այդ անպատժելիությունն է այսօր ով որ քաղաքացիական պայմանագրության պատրամավորների կամ անդամների կողքին անկեր բարեկամ բոլորի էջերում նախատեսության հարուստ է տեսեք անպատժելիությունը ծնում է Պաշտպան ազգային ժողովի նախագահը, ով կոտրել քաղաքացուից է եւ դրա համար որը պատասխան չէր կրել, ճակար ժամանակից դկտիացած արդեն իր ասենց ասած անպատժելիությունից քեզ քաղաքացու վրա եւ նորից պատասխանատվության չերկրել։ Եվ ես ամեն ինչը խոսում եմ ած պատկան մամիների երկակից տարածքացիական կապացին քաղաքական պատվերներ կապացին ամոթ ամոթ ամոթ
Ինչ անենք հավատքով։ Բայց կարելի է բոլորին նշել, բոլորին սատիշներին, բոլորին անգլինական գործողություններ կատարողներին, որ իրենց իշխանապետության ղեկավարը իշխանապետությունից հետո իրեն պատասխանատվության բաց են դարձել։ Իրենք միանշանակ Ինչը։ Հա։ Ա, իհարկե կետելության խոսք են տարածում, սպառնում են ընդդիմադիր այլակարծիքներին, հա։ Քիչ կտրելական չէ, լեզու փոկել, լեզուն փոկել։ Այստեղ սա ատելության խոսքը, որը քրյորեն բաժերի արարք է, բայց ըստ չա կամ չգիտեմ, իրանք չեն հետևում ասեն կամ օրենքի կարճատերյակ չեն, որ այն մարդիկ, ովքեր սպառում են, հա, այլախորներին կամ այլակարծություն ունեցողներին, պետք է քրեական պատասխանատվության ենթարկել։ Ո՞նց է պատգամավորել, մեզ կհիշեցնեք, հնչեցնենք։ Արթուր Հովհաննիսյան, Արթուր Հովհաննիսյան, որ սպառնում էր ները կտրել, տեղեկացնեմ ձեզ, հարգելի քննիչներ կամ պատկան մարմիններ, ծառայության խոսքը եւ հստակ սպառնալիքը մինչ օրս ձեր կողմից որևէ բան չի արվել դրա համար, այդ ամենը կասեցնելու համար։ Ես դա է պատճառը, որ լկտիությունը սենց օրս օրորի թափ է անում։ Ոչ երկակի ստանդարտներից, ոչ երկակի ստանդարտներից, ոչ երկակի ստանդարտների, օրենքը բոլորի համար է, օրենքը բոլորի համար է, օրենքը բոլորի համար է, օրենքը բոլորի համար է։ Ապրեք։ Ամոթ, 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 ամոթ։ Այն ամեն ինչը ինչտեղ հնչեցվում է, ինչ ասվում է, ունեն հիմքեր, կան տեսագրություններ, այնպես որ քնչականը, եթե ծան պապը մենք իրենց կտրամադրենք բոլոր տեսագրությունները, թե ատելության խոսքի մասով, թե երկակի ստանդարտի, թե թե կոտրելու մասով, թե քաղաքացու վրա թքելու մասով, եւ իհարկե սադրիչի մասով, որը օրնի բուն մինչ օրս չի դադարը, եւ օրնի բուն ատելության խոսքը տարածում եւ վիրավորում է այլախորներին, այլ կարծիք ունեցողներին։ Ոչ քաղաքական հետապնդումներին, ոչ քաղաքական հետապնդումներին, ոչ քաղաքական հետապնդումներին, ոչ քաղաքական հետապնդումներին, այլակերպությունը հանցագործություն է, այլակերպությունը հանցագործություն չէ, այլակերպությունը հանցագործություն չէ։ Կարելի է ուրիշ տեղերին գնալ, էլի իրավունքների ճանապարհը, դեսպանատանը բոլորը Եթե քնես քնչականու որևէ մեկը գիտի, թե Վահագն Չախարյանը ինչքան է պայքարել Ստամբուլյան կոնվենցիայի պես։ Բայց իրեն գիտեն ինչ է Ստամբուլյան կոնվենցիան։ Իրենց միայն իրենց պատկերացնելն են դետալ։ Ինչ Ստամբուլյան կոնվենցիա, ինչ ընտանիքի քայքայում։ Քույրը եղբայրը կարող են նախիրին նամանը։
Panowie, jest oraz panem dalej. Ne yapıyorsun? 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 Ne y
դա դուք ճամարում եք։ Չէ՞ կարելի։